Տարի մոտենում է ավարտին, բնականաբար ամեն մի ոլորտ ամփոփում է իր առանձնուչ հարածը, նաև նախանշում է անելիքները արդեն գալիք տարվա համար։ Ընդհանուր առմամբ, եթե գնահատելու լինենք 2015 թվականին քաղաքային իշխանությունների գործունեությունը, ինչ կառանձնացնեիք։ Ուրեմն նախ նշենք, որ տարին եղել է անբարենպաստ, ելնելով ֆինանսական սուր պայմաններից, եւ բայց չնայած այդ հանգամանքին Ստեփանակերտի քաղաքապետարանը շարունակել է իր որդեգրած քաղաքականությունը տարբեր ոլորտներում, եւ Ստեփանակերտի քաղաքապետարանի աշխատակիցների կողմից փորձել ենք բոլոր այն ծրագրերը, որոնք կյանքի են կոչել դեռևս նախորդ տարիներին, հասնել ավարտին, եւ նախանշված ծրագրերը նորից վերսկսենք եւ նոր ձեռքբերումներ ունենանք գրեթե քաղաքային տնտեսության բոլոր ոլորտներում։ Կնշեմ, որ 2015 թվականին քաղաքաշինության ծրագրերից ելնելով մենք սկսել ենք մեր քաղաքին նոր գլխավոր հատակագծի ձևավորումը եւ հաստատման աշխատանքները, ինչպես տեղյակ եք, նախորդ տարի 2014 թվականին Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության նախարարի գլխավորած պարտվիրակությունը այցելել է հենց Ստեփանակերտ, հենց այդ նպատակով, եւ ձեռք է բերվել պայմանավորվածություն, որ Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության քաղաքաշինության նախարարությունները պետք է ստորագրեին համաձայնագիր, որի համաձայն պետք է աջակցեն մեր ամենագլխավոր քաղաքաշինական փաստաթղթի ձևավորմանը եւ հաստատմանը։ Ստեփանակերտի քաղաքապետարանի կողմից 2015 թվականին վերջի 2-3 ամսվա ընթացքում շագրգիր մարմինների ներգրավմամբ պատրաստվել է ճարտարապետական առաջադրանքի նախագիծը, այն հավանության արժանացել ավականու որոշմամբ, եւ այս պահին այդ ճարտարապետական առաջադրանքի նախագիծը արդեն ներկայացվել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարբեր գերատեսչություններին շահագրգիռ մարմիններին համաձայնացմանը։ Ընդ որում 10-15 օրվա ընթացքում առաջարկությունները եւ համաձայնությունները կներկայացվեն Ստեփանակերտի քաղաքապետարան, եւ հույսով ենք, որ արդեն 2016 թվականին մենք կունենանք ճարտարապետական առաջադրանքը մեր գլխավոր հատակագծի, եւ այն կներկայացնենք Հայաստանի Հանրապետություն։ Բնակիչների կենցաղային խնդիրների լուծումը եւ նրանց համար ավելի բարեկեցիկ կյանքի ապահովումը թերևս քաղաքային իշխանությունների առաջնահերթ խնդիրներից մեկն է։ Այդ առումով ինչ ձեռքբերումներ ունենք։ Այո, կարելի է ասել, առաջընթաց ապահովվել է, քանի որ կապիտալ եւ ընդհանրացիկ ծրագրերով շարունակել ենք բոլոր այն ծրագրերը, որոնք սկսել ենք։ Հարկ է նշել, որ բազմամնակարան շենքերի բակերում բարեկարգման եւ խաղահարապարակների կառուցման աշխատանքները իրականացնել ենք Տերտերյան փողոցում, Վազգեն Սարգսյան փողոցում, ուրեմն Հեքիմյան փողոցում, Իսակով փողոցում, Բուսավորիչ փողոցում, եւ 2015 թվականին այդքան նոր մարզական եւ մանկական խաղահարապարակները կառուցվել են մեր բնակիչների հանգստի համար։ Ստեփանակերտի քաղաքապետարանը ուշադրության կենտրոնում է պահում բազմամբնակարան շենքերի, ճակատների, սալիկների եւ այդ վթարային պատշգամբների վերակառուցումը եւ վերանորոգումը։ Այստեղ կարելի է նշել մեր Սասունցի Դավիթ 11-ում մեծ ծավալուն աշխատանքը, որը արդեն հասնում է ավարտին, այնտեղ արտաքինով եւ պատշգամբներով նորոգվել եւ վերակառուցվել է։ Ձերբերումներից Ստեփանակերտի քաղաքապետարանի նախաձեռնությամբ մենք ունենք հուշահամալիրում տեղադրված մեծ եղեռնու հետ կապված հուշակոթողը, որը դեռևս էլի տեղադրվել է 100-ամյակի կապակցությամբ։ Ընդհանուր առմամբ փորձել ենք ելի շարունակենք մեր քաղաքականությունը կանաչ գոտիների եւ մեր այգերի պորակների ավելացման գործում, ինչպես տեղյակ եք, սկսել են աշխատանքները ազատամարտիկների պորակի վերաբերյալ, խողովային աշխատանքներն են սկսվել 2016-ին, արդեն հույսով ենք, որ աշխատանքները ավելի ծավալուն կսկսեն եւ 16-ի վերջին կամ 17-ի սկզբին արդեն կունենանք մեր աչքին վայել գեղեցիկ ազատամարտիկների այգին։ Մի շարք փողոցներում վերանորոգվել եւ վերակառուցապատվել են հենապատեր եւ աստիճաններ, որոնք մեծ նշանակություն ունեն ժողովրդի սպասարկման առօրյայի համար,
կարանք նշենք Իսակովում դեպի 10-րդ դպրոց տանող աստիճանները լրեությամբ վերակառուցվել են մանկապատանեական կենտրոնից, այսինքն ազատամարտիկների փողոցից դեպի Սարոյան տանող աստիճանները, վերակառուցվել են նույն փողոցից դեպի Կամո տանող աստիճանները։ Բնակիչները ևս բարբերաբար իրենց արձագանքներով, իրենց դիմում բողոքներով, առաջարկություններով, խնդրանքներով դիմում են քաղաքային իշխանություններին, եթե այս առումով առանձնացնելու լինենք այն հիմնական հիմնահարցերը, խնդիրները, որոնք անհանգստացնում են այսօր ստեփանակերտցիներին, որ ուղղությունները կարող է առանձնացնել։ Հիմնականում բողոքները վերաբերում են մեր ենթակառուցվածքներին։ Կնշեմ, որ համար մեկ խնդիրը մեր քաղաքի համար կեղտաջրերի և անձրևաջրերի հեռացման համակարգերն են, որոնք դեռևս սովետական ժամանակներից են շահագործում և արդեն ահագին տեղեր ունենք, որտեղ հիմնական վերանորոգման, վերակառուցման խնդիր կա։ Ընթացիկ նորոգումներ մենք փորձում ենք անենք, բայց ընդհանրապես համակարգը արդեն հին է։ Առաջին խնդիրը երևի այդ օկոյուղաջրերի ընդհուպ կան տեղեր, որ ընդհանրապես օկոյուղաջրերի հեռացման համակարգ ընդհանրապես չկա, որովհետև քաղաքը օրեցօր զարգանում է դեպի Աջափնյակ, դեպի 38-րդ թաղամաս, դեպի Արեշ, և ահագին տեղեր կան, որտեղ էլի օկոյուղաջրերի համակարգերը չեն ներդրվել։ Երկրորդ ցավոտ հարցը կլինի ներքաղաքային տրանսպորտը, որին մենք ամենօրյա հսկողությամբ, ամենօրյա ուշադրությամբ վերաբերում ենք այդ բնագավառին, բայց թերությունները մնում են, և այսօրվա դրությամբ Ստեփանակերտի քաղաքապետարանի կողմից կատարում են ուսումնասիրություններ և փորձում ենք հաստատել միասնական Ստեփանակերտի քաղաքային չվածուցակ և առաջարկել մեր երկու կազմակերպություններին։ Հարկ է նշել, որ 15 թվականին փորձնական երկու շաբաթ այդ չվածուցակով ընկերությունները աշխատել են, բայց կան էլի թերություններ, հիմա եթե հստակեցվեն, ապա 16 թվականին կփորձենք հաստատել նոր չվածուցակ, որով որ ավելի հարմարավետ, ավելի որակով ծառայություններ կմատուցի այդ բնագավառում։ Բայց հարկ է նշել, որ 15 թվականին կարողացել ենք ապահովել մեր ծայրամասերը տրանսպորտով, խոսքս վերաբերում է Աջափնյակ թաղամասին և Արեշ, եթե նախորդ տարի ահագին բողոքներ են եղել, հիմա փոփոխություններով և մի քիչ շարժակազմերի տեղաշարժով գրեթե այդ ծայրամասերին կարիքները կբավարարենք։ Երրորդ հարցը, որը նույն պարզա, որ բնակարանային պայմաններ չունեցող մարդիկ ահագին դիմում են, բայց այսօրվա դրությամբ գիտենք, որ ուրեմն բնակարանները տրամադրվում են արտոնյալ քաղաքացիներին, արտոնյալ ցուցակում ընդգրկող, այսինքն արցախյան պատերազմի զոհված ազատ մարդիկների ընտանիքներին, առաջին կարգի աշխատանքներին, ծնողազուրկ երեխաներին և բազմազավակ, և ահագին բնակչության ահագին մասը լինելով երկրորդ կարգի աշխատանքներ, երրորդ կարգի աշխատանքներ անընդհատ դիմում են, և հելի այդ հարցը մնում է օրակարգային միշտ։ Եվ կարելի է մեկ էլ նշել, ծայրամասերից ահագին բողոքներ են լինում լուսավորվածության պահով, բայց էլի 2015 թվականին էլ ավելի ենք մենք ընդլայնել մեր արտաքին լուսավորության համակարգը, ուղղակի այս բնագավառում մեզ խնդիր ունենք ենթակայանների խնդիր, որովհետև անընդհատ ցանցը ավելացվում է, բայց ենթակայանների հզորությունը պետք է միշտ բարձրացնեն, որը կապված է էլի մեծ ֆինանսական պատճառներից։ Այսպես մենք Արեշ թաղամասում ունենք նման խնդիր, ունենք Կրկժան թաղամասում, Գալստյան փողոցում նման խնդիրներ ունենք, բայց տարեց տարի թե հենասյուներով, թե լուսատուններով մենք, եթե քիչ էլ, ավելացնում ենք ընդհանրապես Ստեփանակերտի այդ արտաքին լուսավորման համակարգ։ Եթե առանձնացնելու լինենք քաղաքային իշխանությունների համար կարևոր իրադարձությունները 2015-ին, կարող ենք
նշել նաև քաղաքապետի ընտրությունների մասին, քանի որ սա լավագույն առիթն է, որպեսզի քաղաքապետը ու նաև քաղաքային իշխանությունների ղեկավար մարմնի ներկայացուցիչները տեղեկանան բնակիչների հոգսերի մասին, արածի մասին գնահատական ստանան արդեն բնակիչների կողմից։ Այդ առումով ինչպես կգնահատեք Քարոզ Արշավի գործընթացը և ինչ հաջողվեց իմանալ, տեղեկանալ բնակիչների վստահության մասին քաղաքային իշխանությունների հանդեպ։ Ուրեմն իրոք 2015 թվականին տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունը կարևոր իրադարձություն էր, կգնահատեի բավարար մասնակցությունը։ Քարոզ Արշավի ընթացքում էլ ահագին հարցեր են բարձրացել, հիմնականում կենցաղային պայմանների բարելավման, հիմնականում այդ ենթակառուցվածքների բարելավման և բոլոր այն բողոքները, այն դիտողությունները, իրոք Քարոզ Արշավի ժամանակ էլ ավելի սերտ, էլ ավելի մոտիկից ծանոթացել ենք այդ հարցերին, բայց հարցերը բազմաթիվ են եղել և հենց հիմա էլ փորձում ենք այդ բոլոր դիտողությունները հաշվի առնել, այդ բոլոր բողոքներին անդրադառնալ և ամեն մի դիմումի, ամեն մի առաջարկությունին դրական լուծում տալ։ Վստահության առումով քաղաքապետը, քանի որ 4 տարի գլխավորում էր Ստեփանակերտի քաղաքային իշխանությունը, 2-րդ անգամ վերընտրվելը պարզ է, որ դժվար է 2-րդ անգամ վերընտրվելը, քանի որ ահագին հարցեր կան, ահագին խնդիրներ կան, որոնք գրեթե կախված չեն քաղաքային իշխանությունների լուծումից, կան սուբյեկտիվ և օբյեկտիվ պատճառներ։ Ինձ թվում է, որ վստահությունը կար և ժողովուրդը հավատում էին և քանի որ մենք ընդհանուր պատրաստել ենք հաշվետվություն և այդ հաշվետվությամբ հանդես եկել մեր Ստեփանակերտի բնակիչների առջև, որպեսզի իրանք էլ կարողանան մեր անցած 4 տարվա գնահատականը տալ և ինձ թվում է ժողովուրդը վստահել են ու այդ վստահությունը մենք կփորձենք այս առաջիկա 3-4 տարում արդարացնել, որպեսզի եղեցիկ տեսնենք մեր քաղաքը։ Բնականաբար քաղաքային իշխանությունների համար արտաքին կապերը եւս մեծ դեր ունեն գործունեության մեջ, այդ առումով կարող ենք առանձնացնել հատկապես Երևանի քաղաքապետարանի հետ ստեղծված համագործակցությունը, կարելի է արդեն նշել նաեւ բարեկամությունը։ Այս առումով 2015 խորհրդանշական էր, քանի որ ստորագրվեց նոր հուշագիր երկու քաղաքապետների միջև, ինչ արվացի մասին, ինչ գնահատականներ կային եւ ինչ նշվեցին առաջկա 5 տարիների համար։ Ինչպես նախորդ տարիներին, նախորդ 2-3 տարվա ընթացքում համագործակցությունը էլ ավելի լայնացել է, քանի որ արդեն Ստեփանակերտի և Երևանի այդ բարեկամության շրջանակներում արդեն համագործակցությունը ծավալվել է ամբողջ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածքի վրա, այսինքն Երևանի տարբեր վարչական շրջանները համագործակցության հուշագրեր են ստորագրել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության շրջանների հետ և այդ տողը տեղ է գտել այս նոր համագործակցության ծրագրում, որը ստորագրվել է 2015 թվականին, հոկտեմբերի 10-ին Երևանում, երբ որ մեր պատվիրակությունը հանդես է եկել Երևանի տոնակատարություններին։ Եվ պարոն Մարքայանի առաջարկությամբ այս համագործակցության ծրագիրը ստորագրվել է 5 տարով, նախորդ 2 տարվա դիմաց 5 տարով ստորագրվել է ու գրեթե բոլոր համայնքային ոլորտները ընդգրկվել են այդ համագործակցության ծրագրի մեջ և ամեն մի, ինչպես նախորդ 2 տարվա համագործակցության ծրագիրն ենք մենք լրևությամբ ավարտել, համագործակցության ծրագրում բոլոր ոլորտներն արդեն ընդգրկվել են և արդեն գործնական տեսքով, ինչպես նաև նշեցի Երևանի վարչական շրջանների և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության շրջանների միջև այդ համագործակցության ծրագրերը։ Եվ հարկ է նշել, որ այդ ծրագրում տեղ է գտել նաև մեր էլի գլխավոր հատակագծի նոր
աջակցության կետը, որով արդեն ոչ թե Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության նախարարությունը, այլև Երևանի քաղաքապետարանը աջակցություն է ցուցաբերելու, որպեսզի մենք ունենանք այդ գլխավոր փաստաթուղթը Ստեփանակերտ քաղաքի համար։ Նախ կցանկանայի, որ 2016 թվականին մենք ավարտին հասցնենք, եթե 16-ին չհասցնենք, ապա հուսով եմ 17-ին բոլորովին ավարտին կհասցնենք բոլոր այն ծրագրերը, որոնք որ սկսել ենք, որոնք որ կյանքի են կոչել։ Խոսքս վերաբերում է բազմաբնակարան շենքերի տանիքների վերանորոգման, բազմաբնակարան շենքերի բակերի բարեկարգման, խոսքս վերաբերում է հրետակոծությունից տուժված տանիքների վերանորոգման, զոհված ազատամարտիկների ընտանիքների բնակարանների վերանորոգման, այդ նույն խաղահարապարակների։ Ուրեմն 2016 թվականին պլանավորում ենք, որ այս բոլոր ծրագրերը արդեն ավարտին հասցնել։ Արդեն իսկ հիմա կան համապատասխան ենթակառուցվածքային հանձնարարականներ, որպեսզի ուսումնասիրություններ կատարվեն այդ կեղտաջրերի, կոյուղաջրերի, անձրևաջրերի հեռացման համակարգի ներդրման համար, և եթե լինի հնարավորություն, ապա նախագծանախահաշվային փաստաթղթերը պատրաստ կլինեն, ու որպեսզի այդ ծրագիրներ սկսենք իրագործել Ստեփանակերտ քաղաքում։ Ինչպես նախորդ տարիներին, 2016-ին կփորձենք ավելացնել կանաչապատ տարածքները, կփորձենք ավելացնել պուրակների այգիները մեր ժողովրդի և մեր զբոսաշրջիկների հանգստի համար, և այս տարին էլ ահագին մենք ստեղծել ենք նոր ոռոգման համակարգեր, 2016-ին նույն գաղափարը կշարունակվի, որպեսզի ունենանք ավելի շատ կանաչ տարածքներ։ Ստեփանակերտի քաղաքապետարանի և անձամբ իմ անունից շնորհավորում եմ բոլոր արցախցիներին ամանորի և Սուրբ Ծննդի կապակցությամբ, և մաղթում եմ ամենագլխավորը Կապույտ երկինք խաղաղություն, և թող արցախցու աչքերը մի ժպտան, բայց ժպտան անկեղծ ու սրտանց։